Շնորհակալ եմ հարցի համար, պետք է պաստել, որ 2018 թվականից սկսած մեր մտահոգությունները որոշ իշխանությունը հնարավորաբար ճշմարիտ եւ ամեն ինչ անելու է, որպեսզի ազատ խոսքը, ազատ քաղաքական գործունեությունը եւ ընդհանրապես հայերենի պետության հայերենական ապագա տեսնող մարդիկ ունեն խոսք իրավունքի տված ճանաչելու հետո ցավոք սրտի արդեն իրականություն է դարձել։ Պետք է պաստել, որ Հայաստանի հարաբերություններով քաղաքական կուսակցության փոխարտակարը ինչպես ամենաշատը բաղադրիչը քաղաքական մակարդակը միջակայքով եւ այս առումով երևի թե նախաձեռնությունը միջակա, իսկ 90-ականների հետ քաղաքական լարված իրադարձությունները չեն կարող հարունակվել սրանել։ Եվ գիտեք, ստեղ կա նաև կարևոր աշխարհակարգական արտաքին քաղաքականությանը բնորոշ նյուաց, հա, մենք տեսնում ենք ինչ հայտարարություն տեղի ունեցավ ապրիլի Բրյուսելում, վերջիններս հայտարարում էին, որ հանդիպումները տնտեսական բնույթի են, բայց այս իշխանությունը որոշել է քաղաքական գործունեությունը կառուցել ժողովրդի անմիջական վրա, ես կարծիքով ժողովրդը չի հիշում, այս ուզում եմ հիշացնել, որ Հայաստանի իշխանության զարդելուց հետո 2018 թվականի հունիս ամսին Եվրոպայում կապիտուլյանտին առաջարկվել էր մոտավորապես քնչապի գումար, եւ նրա պատասխանը եղել էր բառացի հետեւյալը, որ ոչինչ չափի գումարը կվզարճելու, եթե տեղական ներ չգիտեմ օլիգարխներին մեծահասներին լավ կապտամ, այդքան գումար կհայտնվի, եւ հիմա ասկա, որ մեզ առաջարկման չգիտեմ ասում գումար ներդրում էր, թե ինչ ռիսկը կա հասկանալը, անհասկանալի գումարը ոնց պետք է ներառյացվի, եւ այս իշխանությունը վախենում ամենաշատից, որտեղ հասկանում է, որ իր ապրելի իր քաղաքական հեղինակության միջոցով վերջինս կարողանալու է ներկայացնել այն պայմանավորվածությունները, որ ունի եվրոպական մի շարք ուժերի վերաբերյալ հետ, եւ արդյունքը բացալինելու, որ ուղղակի սրանք գնում են երկիրը հանելու, այսպես ասած, աշխարհակարգական աճի, որտեղ կիրառվելու մեր նկատմամբ այն մոտեցումը, ինչը կիրառվել է 100 տարի առաջ, այսինքն հայկական արյունը, Բաքվի նավթի դիմաց, եւ այս առումով Եվրոպայն կարելի է քննադատել, կարելի է բողոքել, բայց Եվրոպան ունի շահերը, ունի նորակարգերը, այսինքն ծովաբանալը Ռուսաստանի հետ դիմակայությունը շատ, այսպես ասած, ոչ մեր միջավիճակա, եւ փորձում է վերջինս դիվերսիֆիկացնել, հա, փորձել Բաքվի նավթով կոմպենսացնելը, սա առումով մենք պետք է փորձենք մեր օրակարգում մեր ճակատագի վրա պաշտպանել, եւ պարոն Աշխիցյանը այն մարդկանցից մեկն է, իմ անմիջական ջանքերով եւ աշխատանքային ջանքերով եւ քաղաքական մեգումարի միջոցով Հայաստանի վերջում կարողացավ Եվրոպական միության հետ առավելան գործընկերության գագաթնաժողովի ժողովրդական կոնֆերանսը 2018 թվականի նոյեմբերի 24-ին ստորագրվեց Եվրոպայի հետ հայտի սեփական, հա, որը այսպես ասած քաղաքական օրակարգեր այնտեղ խոսք էր դնում, եւ Արցախի մասին, այսինքն աշխարհակարգական եւ անվտանգային առումով էլ ընդդեմ ամեն ինչ սպիտակի վրա դրված, եւ տնտեսական առումով էլ ամեն ինչ հստակ, եւ իրանք ինչ արեցին, այդ ամեն ինչ այսպես ասած ջրեցին, դրեցին միքեն գնացին Հայաստանի օրակարգը, եւ հետո հաշվում են օրակարգի մասին, օրինակ որ պատասխանում ինչ ասում ինչ է, ինչ վիճակում է, օրինակ վիզաների ազատականացման հարցը, որը սեփական ընդհանրությունը նորանալու չի, եւ դրա փոխարեն իրենք գնում են քաղաքական ճանաչումների, ասած չգիտեմ, ժողովրդավարության բարձրանալու կարող շատ սիմվոլիկ կերպով ֆրանսական կողմից բարձրանալը բերվեցին, եւ նոր հասարակությունը երևի չպատկերացնում, որ բարձրանալը թերևս պետք է շնորհակալություն հայտնի ֆրանսական կողմից աջակցության համար, որպես Հայաստանի Հանրապետությանը ուղղված աջակցություն, բայց այդ բարձրանալը ուղղակի կարող են օգտագործվել, ասենք, քաղաք ակտիվիստներին բերման ենթարկելու համար, դրանք ուղղակի ճշտանու կամ ակարակորդի հետ ռազմական բախման ժամանակ համփոփան։ Գուցե դրա համար էլ բերել են։ Գուցե դրա համար էլ բերել են, այս հարցը գիտեմ, որ հասարակությունը պետք է բարձրացնի, որտեղ մենք 2018 թվականից